Սուտ ասեմ, թե ճիշտ ասեմ։ Անկեղծ ասեք։ Գոհ չենք։ Իրա դրված օրվանից իրանից գոհ չենք եղել։ Ինչի համար գոհ ելնենք, եթե մի մարդ այս իշխանության հետ է աշխատում, ոնց կարան գոհ ելնենք։ Դավաճան իշխանության հետ աշխատողից ոնց կարան գոհ ելնենք։ Այդ շրջեք քաղաքով մեկ տեսեք, կարելի է իրանից գոհ ելնել, թե չէ։ Ամեն լուկը մի հատ հոր է։ Փոսերի, ճամփեքի վիճակը մի հատ տենան, մի հատ երթևեկությանը տենան, կասենք, գոհ ենք, թե չէ, ասենք, չասենք, չեն անում։ Ինչի համար գոհ պետք է ելնենք։ Այսինքն, բացի այն, որ իշխանության կողմից էր, դրա համար եք դեմ, նաև վատ քաղաքապետ է։ Հա, ինքը երբ որ քաղաքապետ ա ելել, երևի 10 օր, 15 օր հետո ես ամենաառաջին մարդն եմ ելել, որ իրա դեմ նստացույց եմ արել։ 18 թվի բան եմ ասում, պալատկայի խփել այստեղ, որ ուրիշ քաղաքապետ լիներ։ Մեր քաղաքում արժանի տղա ելներ, արժանի քաղաքապետ լիներ, ոչ թե իրա նմանը։